Սոլովյով եւ Դուգին, երկուսն էլ Կրեմլի ռուպորն են։ Իմ տեսակետից ինչ են նրանք ապահովում։ Նրանք ապահովում են Փաշինյանի վերարտադրումը, որպեսզի Փաշինյանը այսօր ներկայանա այն մուչինիկ, հա, այն ոնց է հայերեն Մարտիրոս։ Հա, Մարտիրոս։ Այո, այո։ Մարտիրոս, հա, անգլերեն մարտիր, դրոշակը վերցնի, այդ հակառուսական, ինչ ճնշված է այս մարդը, ինչ մեղք է այս մարդը, ու վերարտադրվի, փորձի վերարտադրվի հաջորդ ընտրություններին, քանի որ Հայաստանում ընդհանուր տրամադրությունը Ռուսաստանի դեմ շատ վատ է, եւ կփորձեն ինչ-որ պլյուս այս Լավրովի ասած 165 միլիոն դոլարը ընդդեմ 15 միլիոն դոլարի Եվրոպայի, հա, որը որ օկուպացիա է արդեն նշանակում, եթե նրանք քննադատում էին 15 միլիոնը որպես, ասենք, ուղիղ ազդեցություն ընտրությունների վրա, այստեղ 165 միլիոնը քանի անգամ, 11, 12 անգամ ավել գումար է, դա արդեն օկուպացիա։